Տղյակ եք արդյոք, որ կառավարության կողմից սեռով պայմանավորված կամ սելեկտիվ աբորտներն արգելող օրինագիծ է մշակվել։ Իմ կարծիքով շատ արդյունավետ որոշում է կայացրել։ Ճիշտ ասած, այդպիսի որոշում չեմ լսել կառավարության կողմից։ Ահա, լսել եմ։ Ճիշտ ասած, տղյակ չեմ։ Այո։ Ոչ։ Հա, որ արգելել են, որ միասեր աղջիկներ չծովենան, թա դե տղյակ եմ։ Ճիշտ են արել։ Տղյակ եմ։ Տղյակ չեմ։ Արդյոք ճիշտ եք համարում, որ պետք է սեռով պայմանավորված կամ սելեկտիվ աբորտներն արգելվեն։ Հա, այ դա ճիշտ կլինի։ Եվ նման պարագայում կկանխվի աբորտի հարցը։ Այո, իհարկե պետք է արգել դնել։ Դե բա ինչ անեն, աղջիկներին հանում են, տղաներ են բերում մենակ, ճիշտ է դա։ Չեմ կարծում, որ դա արդյունավետ լինի։ Դեմ ենք։ Իհարկե ճիշտ չի։ Այո, իհարկե ճիշտ եմ համարում։ Ըստ ձեզ օրինագիծը կարող է արկախնդիրը լուծել։ Դա չեմ կարող ասել, որովհետև ընթացքից է կախված։ Մեկա փողը տալիս է, նորից նույն բանը կրկնվելու է, բայց ես գտնում եմ, որ շատ սխալ է։ Կարծում եմ, թե չի տանհատական ընտանիքը պետքա որոշի արժեք քայլին գնալ, թե չէ։ Ոչ, հատուկ թեղամիջոցներ էլ կա, բոլորն էլ անօրինական էլ կօգտագործեն ու կանեն։ Լավ, չեմ կարող ասել, բա ինչ անեն, մի բան պետք անեն, այդ են գտնում հարմար։ Ինչ հիանալը կանեք, պետք է մտածեն այդ քայլին գնալ, ոչ թե հիանալուց հետո մտածեն երեխային երկընտրանքի արջև կանգնեն, մտածեն երեխային թողնեն, թե երեխային կյանքից զրկեն։ Ասել եմ, որ շատ աբորտներ արվում են չօֆիցիալ կերպով, շատ լավ է, որ կառավարությունը նման օրենք է հանել և կհետևի ամբողջ հիվանդանոցներին և չեն լինի նման դեպքեր։ Ով է պատասխանատու սելեկտիվ աբորտի կատարման դեպքում, բժիշկը թե կինը, ով դիմում է այդ քայլին։ Երկուստեք։ Երկուսը, բայց առաջի հերթին մայրը։ Ոչ մեկը, ոչ է մյուսը, եթե չան ուզում ունենա, նորմալ եմ համարում, պետքա չունենա։ Ծնողն է մեղավոր։ Ես ասում եմ, երկուսն էլ մեղավոր են, իսկ եթե բժիշկը, ասենք, նախորոք այդպիսի որոշում կայացնեն, որ նման դեպքում բժիշկը պատասխանատվության կենթարկվի, բնականաբար բժիշկը առաջ հերթին ինքը կվախենա, մի կողմից այդպես կկանխվի, և միևնույն ժամանակ ծնողներն էլ երևի իրանք էլ վախ կունենան։ Երկուսն էլ։ Դե բժիշկը այդ կարելի ասել իր աշխատանքն է, արդեն կինն է որոշում ինչ պետք անի։ Երկուսն էլ։ Դե մայրն է գնում բժշկի մոտ, հետևաբար մայրն է մեղավոր, բայց բժիշկը, ինձ թվում է բժիշկները մեր այսօրվա դրությամբ ամեն ինչ անում են, որպեսզի հետ պահեն մայրերին, բայց կան այնպիսի աղջիկներ կանայք, որոնք այդպես է, որոշում են և անում են։